Բարի օր, բարի Լուիս կամ բարի երեկոն, այս երբեք դուք մեզ միացել, մեր հյուրը այսօր տնտեսագետ Վահագն Խաչատրյանն է, անցնենք մի անգամից մեր բուն թեմային, նախանշեմ շրջանակը, եթե ցույլ կտաք, ուրեմն տեսեք, իշխող քաղաքական ուժ է իդեմ Նիկոլ Փաշինյանի, պնդում է, որ Հայաստանում եղել է տնտեսական հեղափոխություն և դրա արդյունքները ակնառու են։ Չափավոր ընդդիմությունը դժգոհում է, թե բարեփոխումներ համարյա չեն արվում տնտեսական կամ այդ ամեն ինչը շատ դանդաղ ընթանում։ Եվ ծայրահեղ ընդդիմությունը պնդում է, որ Հայաստանի տնտեսությունը այս պահին ստագնացիայի փուլում է և որպես ապացույց բերում են նաև օտարերկրյա ուղիղ ներդրումների նվազումը։ Տնտեսական հեղափոխություն եղել է, պարոն Խաչատրյան։ Իհարկե։ Ոնց կարող էր տնտեսական հեղափոխություն չուներ, երբ որ ամբողջ նոր իշխանության գաղափարախոսությունը ամբողջությամբ հենց թելադրում է կամ հոշում է, որ իրենք տնտեսական հեղափոխությունը իրականացնում, պատրաստում են իրականացնել, հիմա իրականացնում են և այդ գործընթացի մեջ ենք մենք։ Մասնագիտորեն միայն այն հարցը, թե ինչպիսի տնտեսություն ենք մենք ուզում, այդ հարցի պատասխանը տալուց արդեն կարող եք ասել, հիմա տնտեսական հեղափոխություն կա թե չկա։ Այդ հարցի պատասխանը վարչապետը շատ անգամ տալիս է և ասում է, մենք ուզում ենք այնպիսի տնտեսություն, որտեղ չկողանան, մենք ուզում ենք այնպիսի տնտեսություն, որտեղ մրցակցային հավասար պայմաններ լինեն, մենք ուզում ենք այնպիսի տնտեսություն, որտեղ արտոնություններ չլինեն, մենք ուզում ենք այնպիսի տնտեսություն, որտեղ գործարարների սեփականատերի իրավունքները պաշտպանված լինեն, սեփականությունը անձեռմխելի լինի։ Կարծում եմ, այսքանը, որ ասվում է և դա իրականությունն են ուզում դարձնել, արդեն ինքը նշանակում է տնտեսական հեղափոխություն, որովհետև այն ինչի մասին, որ ես խոսեցի, դուք ինձ կարող եք հակադարձել, ասել, որ նախկին իշխանությունների տարբեր ծրագրերում ամրագրված են, գրված են և նրանք են այդպիսի ծրագրեր, այսինքն չափանիշներ դրել։ Ես կփորձեմ մի փոքր այսպես այլ կերպ հակադարձել, շատերը պնդում են, որ դուք ասեցիք, որ վարչապետի փիլիսոփայությունը նաև այն է, որ սեփականության իրավունք, որ խաղի կանոնները բոլորի համար լինեն, շատերը պնդում են, որ դա արդար չէ այն պարզ պատճառով, որովհետև խոշոր սեփականատերերը, փողատերերը Հայաստանի Հանրապետությունում, դա նախկին իշխանության ներկայացուցիչներն են, համարյա բոլորը անխտիր, այսինքն դա արդար չէ։ Դու կապացում ես իմ ասացի հակառակը, այսինքն Հայաստանում սեփականության վերաբաշխում անօրինական տեղի չի ունենում։ Եթե սա լիներ, ասենք, Սերժ Սարգսյանի կամ Ռոբերտ Քաչարյանի իշխանություն, ուղղակի այսօրվա սեփականատերերը այլևս իրենք չեն լինի, կլինեին ուրիշ մարդիկ։ Բայց այս պնդումների հեղինակները վարչապետի կողմնակիցներից են։ Հասկացա, ինչ եք ասում։ Ես իմ ասածն եմ պնդում, որ այս իշխանությունը, գործող իշխանությունը չի եկել անօրեն ճանապարհով մարդկանց սեփականազրկելու, նույնիսկ այն մարդկանց, ովքեր տարիներ շարունակ հարստահարել են և անօրինական ճարապարով հարստացել են։ Տեսեք, այն ինչ որ տեղի է ունենում հիմա նախկին պաշտոնյաների հետ, ովքեր տարբեր առիթներով քնչական մարմինների հետ գործողություններ ունեն, խնդիրներ ունեն, այդ մարդկանց գնահատականը տրվում է զուտ միայն օրենքի դաշտում, որպես դրական մեր Հայաստանի Հանրապետության օրենսդրության շրջանակներում։ Ոչ մեկին հանիրավի չեն բռնում, չեն տանում, չեն պահանջում, որ ինքը վճարումներ կատարի կամ հրաժարվի սեփականությունից։ Մարդիկ ինքնակամ են գալիս։ Ես նույնիսկ հիշեմ այդ Արմեն Ավետիսյանի հայտնի Golden Palace-ի պատմությունը, երբ որ նույնիսկ փորձեց ներկայացնել, որ նվեր են տալիս, ես ամենամեծ հակառակորդն եմ, որ ինձ այդպիսի նվերներ պետք չեն որպես քաղաքացի։ Եվ այդ մարդը այն մարդը չէ, որ ինձ նվեր տա։ Ինքը ունի պարտավորություն, եթե գտնում է, ինքը գտնում է, որ ինքը գողացած փողերով է այդ ամեն ինչին սեփականատեր դարձել։ Խնդրեմ, ինքը թող որոշի։ Բայց օրենքի շրջանակներում այդպիսի նվերներ որպես նվիրատվություն, ինչ նկատի ունեմ, որ ասինքն լավություն, այսպես ասեմ, մեր ժողովրդական ազով չկա։ Եվ այդ պատճառով էր, որ այս պրոցեդուրան հիշեք, մի տարի առաջ խոսակցություն էր, նոր ընդամենը մեկ ամիս առաջ այդ նվիրատվություն կոչեցարը չակերտավոր ձևակերպվեց որպես պետությանը հասցված վնասի փոխհատուցում անշարժ գույքի նվիրատության ձևով։ Իմ ասած հենց դրան եմ, որ հենց հեղափոխությունը ամենամեծ առավելությունը ու արժեքը կայանում է նրանում, որ այս հեղափոխությունը բարի իմաստով չի հիշեցնում կամ անցյալը չի մեզ տանում դեպի 18-ի բուրժուական հեղափոխություն կամ սոցիալիստական հեղափոխություններ, երբ որ մարդկանց սպանում էին, մարդկանց բանտերն էին լցնում անօրինական ձևով կամ ունեցվածքը խլում։ Բայց հասարակության որոշակի հատվածի մոտ այդ պահանջը կա։ Ա, ուրիշը, տեսեք, դուք լրիվ հարցադրում եք անում այլ ուղղությամբ, և դա կա իշխող կուսակցության
մեջ եւ կա իշխող կուսակցությունից դուրս այլ շրջանակներում եւ կարող եմ ասել ավելի շատ լայն շրջանակներում, որովհետեւ մարդիկ շատ ցավ են ապրել կամ այն երբ որ հիշում են նախկին ժամանակաշրջանները, երբ որ նախկին իշխանությունները իրենց ունե զրկել են, այսինքն վերջին քննարկումը հիշեք ազգային ժողովում, որ տեղի ունեցավ Կասկադի եւ Հյուսիսային պողոտայի եւ շատ տպավորիչ էր այդ կնոջ ելույթը, որ ասում էր, որ ես ապրել եմ այն տարածքում, որ հիմա Ռոբերտ Քոչարի տղայի սեփական խանութն է։ Եվ ես մինչև հիմա չեմ լուծել իմ սեփականությունը, սեփականության հարցը, իմ սեփականության իրավունքները չեմ պաշտպանել։ Այդ մարդը, այդ կինը այդպիսի ցանկություն ծարավ կունենա, որպիսի իրեն հենց այն ձևով հարցեր լուծեն, ինչպես իրեն հետ են վարվել։ Երբ որ տներից հանում շպրտում էին, կներ ամառ, կներ անձրև, կապ չունի, կներ ձմեռ, միայն եւ միայն իրենց այդ ծրագրերը, վայ ծրագրերը իրականացնեին, իբր թե Երևանի կենտրոնում, ինչ որ լայնամասշտաբ քաղաքաշինական ծրագիր են իրականացնում, ինձ համար սա անընդունելի եղել եւ ուրախ եմ, որ գործող կառավարությունը այդ ճանապարհով է գնում։ Դժվար մի քիչ հասարակության համար որոշակի զգալի միգուցե եւ խավի համար չընդունվող, բայց ես կարծում եմ զուտ պետության եւ պետականության առումով ճիշտ քայլ, ճիշտ ձև են ընտրել եւ այս ձևը պետք է շարունակել։ Կարող է երկար տևի, կարող է դատավարական պրոցեսները երկար լինել եւ վերջը դու կարող ես ինձ ասել, իսկ այդ դատական համակարգը արդյոք կարող է ճիշտ որոշում ընդունել, բայց ես կարծում եմ, որ եւ հասարակությունը եւ կառավարությունը պետք է հասնեն հենց այն իրավիճակին, որպեսզի եւ դատարանները համոզված լինեն, որ իրենք արդար որոշում իրականացնելու հնարավորություն ունեն, այդ հնարավորությունը իրեն տալիս այս իշխանությունը, եւ այն մարդիկ, ում նկատմամբ որ որոշում է կայացրել, իրենք էլ համոզված լինեն, որ իրենց նկատմամբ արդար որոշում է կայացրել, եւ ի վերջո հանրությունն էլ ընդունի, որ այն որոշումը, որ կայացվել է, դա իսկապես արդար էր եւ բոլորը բավարարված կլինեն։ Հիմա գանք, այսպես միքսենք մի փոքր, դուք ինչ անել համաժողովի, այսպես ասեմ, փիլիսոփայության գրողներից մեկն եք, եւ այստեղ երկրորդ հարցին գանք։ Ինչ անել, որովհետեւ ինչպես արդեն նշեցի, չափավոր ընդդիմադիրները ասում են, որ չափազանց դանդաղ են ընթանում տնտեսական բարեփոխումները։ Ինչ անել, որ դրանց արդյունքը ավելի արագ երևա, մեկ, եւ երկրորդ, արդյոք ձեզ բավարարում է այն փիլիսոփայությունը, որ հիմա կա կառավարության գործունեության հիմքում։ Փիլիսոփայությունը միանշանակ։ Միանշանակ։ Քարերի առումով դանդաղ կամ արագ միգուցե կարող ենք վիճել կամ քննարկել, բայց փիլիսոփայությունը միանշանակ եւ ամենակարևորն է սա, որ ես 1.5 տարվա ընթացքում այդ փիլիսոփայությունից շեղումներ չեն եղել։ Մենք 4 ժամ, ժամը 10-ից 2-ը քննարկում էինք գործարարներ, գիտական աշխար, կառավարություն, վարչապետի ղեկավարությամբ, վարչապետը համբերատար նսեց բոլորին, իր նկատառումները նույնպես արտահայտեց, որը շատ հետաքրքիր է նաեւ մեզ համար, ովքեր կազմակերպել են, ովքեր նաեւ իրենց հոդվածներով ներկայացել են, որպես ինչ անել երկու այս խորագրով գիտաժողովին, գործարար, գիտական աշխար։ Տեսեք, խնդիրը ինչու՞մ է կայանում։ Մենք բոլորս իհարկե շատ անհամբեր ենք եւ բնական է։ Մենք կուզենք, որ մեր կյանքում փոփոխություններ լինեն արագ, բայց մի կարևոր ակսիոմա խնդիր կա այսպես։ Իսկ մենք իրականում պատրաստ ենք մեր վարքագիծը փոխել։ Տեսեք, ամենաբարդ խնդիրը հիմա սա միայն մերը չէ, սա աշխարհում եւ տեսական մակարդակում տնտեսագիտության մեջ ամենաուսումնասիրվող խնդիրն է վարքագծի փոփոխություն եւ պրակտիկայում դրա հաշվի առնելը, թե վարքագծի փոփոխությունը ինչպես է ազդում տնտեսության զարգացման վրա։ Օրինակ ես տեսեք, օրինակ հիմա այսօրվա մի հատ օրինակ դերեմ, էլ այսօր հրապարակվեց տեղեկություն, ըստ որի անկախության օրը Գյումրիում նշելու օրերին, իսկ դրանք բավական ակտիվ օրեր էին, Գյումրիում, այսպես ասենք, տպվել է ճիշտ այնքան ՀԴՄ-ը, ինչքան դրա նախորդ օրերին։ Այսինքն դա վարքագծային դա վարչապետի օրինակն էր, սա հենց նրա մասին է խոսում, որ մենք ինքներս չենք ուզում փոխվել։ Մենք միշտ ու երբ որ փոփոխության մասին ենք խոսում, մենք միշտ մտածում ենք, թե դիմացինը փոխվի, վերջինը ես կլինեմ, բայց ինչի՞ դուք առաջինը չեք ուզում լինել։ Այսինքն ինչի՞ դուք նույն ձեր բարձրացված հարցի շրջանակներում այդ նույն բիզնեսը, ոչ թե քաղաքացիները մոռանանք, ի վերջո ինքը շատ լավ տեղակ է աղել, վարչապետը դրա մասին ասեց, որ այդ օրը ստուգումներ չեն լինելու համատարած առավելևս, բայց շատ անհասկանալի ինձ համար անընդունելի վարքագիծա բիզնեսի կողմից, երբ որ իրան հնարավորություն են տվել պետության կողմից անձինս կառավարության, իշխանության, այդ օրը նշել Գյումրիում աննախադեպ երևույթ է, միշտ եղել է Երևանում, եւ այդ հնարավորությունից այսպես թե այնպես իրենք որպես բիզնես օգտվելու են,
իրենց համապատասխան շահույթը ստանալու են։ Բայց գայթակղությունն անգամ մեծ է եղել, որ իրենք նախկին ավանդույթների համաձայն որոշել են ամեն ինչը ստվերով անել, այսինքն գերշահույթներ ստանալ։ Խոսքը սրա մասին է, որ այդ վարկագծի փոփոխությունը պետք է այնպես լինի, որ պետություն, գործարար մարդիկ, պետություն, քաղաքացիներ այս հարաբերություններում մենք նաև ազնիվ լինենք։ Այսինքն այն ինչ որ մենք պահանջում ենք պետությունից, առաջին հերթին մենք ինքներս մեզնից պահանջենք։ Այս խնդիրն է, որ ես չեմ այսպես ինձ համար չափանիշ դրել կամ ինչ որ ժամանակային առումով սահման դրել, որ դա կլինի 6 ամիս կամ մի տարի, 1.5 տարի հետո։ Այն իրավիճակում, որ մենք գտնվում ենք վերջին 20 տարում, մենք որպես քաղաքացի ուղղակի հնարավորություն չենք ունեցել նորմալ հարաբերություններ ունենալ իշխանության ներկայացուցիչների հետ։ Իշխանությունը ինքը թերադրել է խաղի կանոններ, որտեղ եւ իր համար, եւ մեզ համար հարաբերություններ եղել են օրենքից դուրս լուծվող, այսինքն կոռուպցիան կաշառք այդ հարցերը դա է լուծել, եւ ի վերջո վերնախավի էլիտայի, քաղաքական էլիտայի խնդիրը եղել է ոչ թե երկրի արչեվ ծառացած խնդիրներ լուծել, այլ ուղղակի հարստանալ։ Եվ այս շրջանակներում ձևավորվել է վարկագից քաղաքացի պետություն կամ քաղաքացի իշխանություն շրջանակներում։ Հիմա Նիկոլ Փաշինյանը հայտարարում է եւ պաշտպանում է, որ առաջին հերթին այս կառավարությունը ան հետևողական պայքար է մղելու կոռուպցիայի դեմ։ Սա շարունակական է լինելու։ Եվ գողություն հասկացողությունը պետական համակարգում պետք է վերանա։ Կոպիտ օրինակ բերեմ, կներեք, ճանապարհը շինական այն բոլոր ծրագրերը, որ հիմա իրականացվում են։ Դրանք կարելի է դիտարկել հենց այդ ձեր ասացի շրջանակում, այսինքն փիլիսոփայության փոփոխություն, չգողանալ։ Ասեմ ձեզ, լավագույն օրինակն եք ներկայացնում, որովհետև ես առիթ եմ ունեցել 2 ամիս առաջ շփվել ճանապարհ շինարարների հետ։ Ոչ թե ֆորմալ, այլ զուտ շատ անմիջական ընկերական մտնորդում, եւ ես երկրորդն հիմա կասեմ։ Իրենց խնդրում էի, ասում եմ, դուք խնդրում ասեք, ինչ փոփոխություն կա։ Իրենք բոլորը զարմացած էին նախարար Պապիկյանի պահվածքից, որ այսպես նեղ շրջանակում կամ մի քիչ ավելի լայն բաց քննարկում աղերեր խնդիրները իմանալու։ Եվ երբ որ խնդիրները նե վերհանվել է, պարզվել է, ամենամեծ խնդիրը մեր հայերեն լեզվով ասած ատկատներն են։ Այսինքն Պապիկյան եւ իր համակարգը ատկատներում չկա։ Իրանք ասացին, ասի դա ինչ առավելություն է տալիս դες, բացի նա որ եղել է հավասար մրցակցությունի միջալուց։ Ամենամեծ առավելությունը, որ իրանք հնարավորություն են ստացել այդ լրացուցիչ գումարը, որ նախկինում գնում էր դեպի միջև վարչապետ, ես միջալուց ասեմ, այնտեղ անուններ տվեցին ինձ, խաղի կանոններն ովքեր են սահմանել, սա ոչ թե վիրտուալ, ոչ իրական խոսակցություն է օթի մեջ, այլ շատ ռեալ խոսակցություն է։ Խաղի կանոնները երկրում սահմանվել է առաջի դեմք եւ վարչապետի մակարդակով։ Այսինքն դուք ճանապարհներ եք կառուցում, 20-ից 30% տալիս եք մեզ։ Եվ այդ ճանապարհի որակը լինում այն, ինչ որ մենք ստացել ենք կամ ճանապարհը չի կառուցում։ Հիմա այդ խաղի կանոնը փոխվել է, եւ այդ մարտիկ այսօր հնարավորությունը իրաց տեխնիկական զինվածությունը բարձրացնել, ճանապարհի որակը բարձրացնել, որովհետեւ երկրի ղեկավարության կամ իշխանության ներկայացուների կողմից այդ խնդիրը դրված չի։ Օրինակ երկրորդը, հիմա ես դες հարց կտամ։ Ինչի այս տարի Սևանից դրացուցիչ ջուր չվերցվեց։ Չգիտեմ։ Ես չհասցրեցի վարչապետին դրա մասին ասել։ Ես հետաքրվեցի, պատճառն ի՞նչ է։ Պարզվում է, ֆեոդալ ագարակատերեր իշխանավորները նախկինում ունեին արտոնություններ եւ պահանջում էին բոլոր այդ ռոկման ջրի համակարգից, որպեսզի իրենց արտոնյալ հնարավորություն տան անընդհատ ջրից օգտվել։ Այս տարի այդ հնարավորությունը չի եղել։ Ժամանակին կներեք, այդ նման մի սխեմայի մասին խոսում են նաեւ գազի կորուստների դեպքում։ Հա։ Ես հիմա գազի մասին չեմ կարող ասել, որտեղ ես խոսում եմ ջրի մասին, որը շատ ակնառու է եւ տեսանելի։ Գոնե մենք բոլորս ականատես ենք եղել, որ հերթական անգամ կառավարությունը չգնաց ազգային ժողով 100, 150, 200 միլիոն խորանարդ մետր ջրի հետ կապված։ Այսինքն միշտ եղել է կոռուպցիոն գործընթացներ, եւ այդ կոռուպցիոն գործընթացների բացահայտումը շատ կարեւոր է մեր տնտեսության համար։ Գազի հետ կապված ես չեմ ուզի ասել, որովհետեւ ինքս այդ տվյալներին չեմ տիրապետում։ Գազի խնդիրը շատ ավելի բարդ է, շատ ավելի լայնամասշտաբ ուսումնասիրման կարիք կա, որովհետև մի պարզ եղելություն կա։ Այն ինչ որ կատարվել է մեր մոտ գազի գին բարձրացնելու համար, դա կապ չի ունեցել գազի տնտեսության արդյունավետության բարձրացման եւ իրականում դա կապված չի եղել Ռուսաստանի գնի բարձրացման հետ կապված։ Բոլոր նախաձեռնությունները եղել են ներսից, երկրից, այստեղից։
գազի համակարգի պատասխանատուների կողմից, որովհետև գազի գնի բարձրացումը բերել է իրենց անձնական եկամուտների բարձրացման ուղիղ եւան ուղակի։ Ուղիղ եսի նկատում եմ իրենք բաժնետեր են այդ համակարգում, այդտեղի չափիտներն են իրենց ավելացել անուղակի, որովհետև դրա հաշվում ուղակի նրանք ատկատների հնարավորություն ունեցի ստանալու։ Այսպես, քանի որ խոս գնաց դրա մասին, տեսեք, հանդիպությունը նաև մեղադրում է իշխանություններին, Հայաստանի Հանրապետության ռազմավարական գործընկերոջ Ռուսաստանի հետ պարբերաբար հարաբերություններ փչացնելու համար, և որպես դրա փաստարկ բերվում են և գազի գնի հետ կապված այդ խոսակցությունները, և Հարավկովկասյան երկաթուղիների շուրջը ստեղծված իրավիճակը։ Այդ ձեր կարծիքով ինչպիսին են հիմա Հայաստանի և Ռուսաստանի տնտեսական հարաբերությունները։ Ես գտնում եմ, որ նորմալ, շատ գործընկերային, և ամենակարևորը հարգալից, արժանապատիվ, պատահական բառը չեմ օգտագործում։ Եվ այն, ինչ որ երեք տեղի ունեցել Հարավկովկասյան երկաթուղու տնօրենի և վարչապետի հանդիպում, դրա ապացույցն է։ Հիշում եք, ինչ աղմուկ էին հարել, մինչ Ռուսաստանի ղեկավարի այցելությունը և մինչ այս վերջին 15 օրվա իրադարձությունները քաղաքական երկրում, որտեղ են ունենում։ Երկաթգիծը հիմա Ռուսաստանը որոշել է գնա, կոնցեսիոն պայմանագիրը չեղան է արվում, և այլն, հայ երկաթուղին փակվելու, ինչպես է Հայաստանը ապրում, ըստ էության այդ ամեն ինչ իրականությամբ չեն համապատասխանում։ Գազի գնի հետ կապված ասում են, երեք փոխվարչապետ Մհեր Գրիգորյան ինքը հայտարարեց, որ համենայն դեպս օրակարգում այսօր գազի գնի հետ կապված բարձրացման դեռևս քննարկումներ չկան, կան գազի գնի հետ կապված քննարկումներ, թե դրանք ինչ ուղղությամբ գնան, դեռևս պարզ չի։ Ես նորից եմ կրկնում, որ գազի գնի խնդիրը արհեստական բարձրացվել է, մի քիչ ավելի հստակ ձևակերպեմ, Հայաստանի իշխանությունների կողմից և գազի պատասխանատուների կողմից։ Դա նրանց համար եղել է դրացուցիչ եկամտի աղբյուր։ Ինչ վերաբերում է ընդհանրապես ընդդիմադիր, այսպես կոչված հատվածին նախկին իշխանության ներկայացուցիչների, որոնք այսպիսի դիրքորոշում են ընդունում, ինձ համար հասկանալի է, որովհետև իրենք շատ մեծ, այսպես ասեմ, իրենց սպասումները հետևյալում էր, և իրենց վարկագիծը դրանով էր պայմանավորված, որ Նիկոլ Փաշինյանը կգա իշխանության, մեկ տարվա ընթացքում կտապալվի, երկիրի տնտեսությունը կոլապսի մեջ կհայտնվի, վերջիվերջո Թավշյա հեղափոխություն է եղել, ներդրումները կպակասեն, հիմա դրա մասին ես կասեմ, մարդիկ չեն ցանկանա այստեղ գործ անել և այլն, բայց հակառակ պատկերը ստացվեց, որովհետև մի պարզ իրականություն կար և ճշմարտություն, որից իրենք միշտ խուսափում էին։ Երկիրը թաղված էր համակարգային կոռուպցիայի մեջ, որի գնահատականները տալիս եմ ոչ թե ես, այդ Transparency International հայտնի կազմակերպությունը հակակոռուպցիան։ Այսինքն դա նշանակում էր ոչ թե մեր մոտ առանձին բնագավառներ կամ առանձին խմբերի ներ դա վերաբերում, այլ երկիրը պահվում էր հենց դրանով։ Երբ որ երկրի ղեկավարությունը նոր հայտարարեց, որ պայքարում է կոռուպցիայի դեմ և համակարգային կոռուպցիան չկար, ինքը դրա մեջ երկրի տնտեսական զարգացման համար պոտենցիալ էր պարունակում։ Այն գումարները, որ ես և դուք, շատ կոնկրետ եմ ասում, ինչ որ պետական իշխանության ներկայացուցիչների հետ շփվելիս, երբ որ այլևս չենք էլ ծախսում կաշառքտարու համար, արդեն դա մեզ համար լրացուցիչ գումարը, որը մենք կարող ենք ներդնել մեր անձնական ինչ-որ ծրագրեր իրականացնելու մեջ, շատ պարզամիտ օրինակ եմ բերում։ Դուք պատկերացրեք մասշտաբները բիզնեսի առումով։ Ես չեմ ասում, որ ամեն ինչ իդեալական է դառը, ես չեմ ասում, որ մաքսային մարմինները իդեալական են աշխատում, ոստիկանությունը իդեալական է աշխատում, հարկային է, ոչ։ Խնդիրներ կան և հիմա կառավարության հենց հիմնական դերը պետք է լինի, որ բոլոր այդպիսի կոռուպցիոն երևույթները, որ կան, դրանց դեմը առնի շատ արագ, որովհետև դրանք շատ արագ տարածվում են, մարդկանց մարդկանց մեջ վերաբերմունք է փոխվում, վարքագիծ է փոխվում իշխանության նկատմամբ, այն սպասումները, որ կար իշխանությունից, դա կարող են դրականը փոխվել դեպի բացասականի, և ամբողջ այդ նախկին իշխանության հենց դերը կայանում է դրանում, որ այդպիսի սպասումներ առաջացնի բացասական Նիկոլ Փաշինյանի անձամբ և իշխանության նկատմամբ, և այդ Ռուսաստանի հետ պրոբլեմները, Ռուսաստանի հետ ռազմավարական դաշինք որպես ընկեր հարաբերությունների փչացները ներկայացնում են շատ ավելի ճոխ և ընդհանրապես ձևով, երբ որ չկար։ Նույնիսկ այն աստիճան, հիշում եք, աբսուրդի հասնող խոսակցություններ, որ Պուտինը չի ժամանի Հայաստան կամ կգամ երկու ժամով, այսպես կասի բարև ձեզ եկա գնացի, առանց գնահատելու, թե ինչ է նշանակում, ասենք, Վլադիմիր Վլադիմիրովիչ Պուտինի համար Եվրասիական տնտեսական միություն, որպես քաղաքական ինստիտուտ, առանց գոնե այդ խորով վերլուծելու, որ այդ ինստիտուտի հեղինակը ինքն է եղել, և դա իր համար այսօր որպես տարածաշրջանային կամ նույնիսկ աշխարհակաղակային, աշխարհակաղակական մակարդակով նշանակություն ունի։
Ինչ վերաբերում է ներդրումներին, ուրեմն այս զուտ վիճակագրական առումով ուղղակի ներդրումներն ավելացել են։ Ես դեզ ասեմ։ Ինչքանով։ Ой, 27-ը թե 37 միլիարդ դրամով է, չեմ հիշում թվերը, որտեվ ճիշտ ասած, սենց ասեմ։ Այս սպասելիքները որ կա, դրանք շատ արագ իրականացվեն առաջիկայում, որտեվ այն ինչ որ ներկայացվում էր Հայաստանի հետ կապված եւ նաեւ անդիմադիր դաշտներ դրան նպաստում եւ բացի դա այն ծրագրերը, որոնք կային իշխանապողությունից հետո մի մասը սառեց, մի մասը հայտնի դեպքեր ամուսարի հետ կապված, մի մասը կապված թեղուտի հետ եւ կարող է եւ այլ ծրագրեր լինեն, որոնք գիտեք ոնց է եղել, ինչ պատճառով ծրագր մեր մոտ ներդրումները պայմանավորված չեն եղել ինստիտուտներով, մեր մոտ ներդրումները պայմանավորված են եղել իշխանավորներով, այսինքն իշխանավորը գարանտ է կանգնում, այսպես ասեմ, մարդը բերում է ներդրումի անում, ինքը չի վստահում դատական համակարգին, ինքը չի շփվում, իրեն ասում են գործ չունես, բայց երբ որ հետո ինքը ստիպված արդեն ներդրող խնդիրներ է ունենում եւ իշխանության ներկայացուները պարզվում է, որ իրեն խափել են նախկին իշխանության հետ, շատ դեպքեր կան այդպիսին, կոպիտ ասած իրեն գցել են, ինքը սկսում է շփվել արդեն այլ ինստիտուտների հետ, կոնկրետ դատական համակարգի հետ, հասկանում է, որ արդեն ինքը թակարդն է ընկել եւ այս մարդը երևս երկրորդ անգամ չի գա եւ որևէ մեկին խորհուրդ չի տա։ Հիմա այս մարդկանց նորից Հայաստան բերելը, ասել ներկայացնելը, որ վերաբերմունք է փոխվել դատական համակարգում, այդպես չի, իշխանությունը այլ մոտեցումներով է առաջնորդվում, այս սա պահանջում է մի քիչ ժամանակ, որտեվ իներցիան ներդրողների համար կարևոր է։ Եվ ի վերջո այն ինչ որ տեղի ունեցավ մեկ ամիս առաջ, երբ որ մեկ ամիս չի արդեն 20 օր երևի Հայաստանի Հանրապետությունը ֆինանսների նախարարությունը հերթական անգամ պարտատոմսերը վաճառք կազմակերպեց, որի արդյունքում նախկին պարտքերը պետք է փակեն, եւ հաստատեն մենք երկու անգամ չեն ու մոտ 3-3.5%-ով ավելի ցածր տոկոսադրույքով կարողացանք մեր պետական պարտատոմսերը կամ եվրոբոնդերը, այսպես ասեմ, տեղադրել համապատասխան, դա խոսում է տնտեսության նկատմամբ հավատի աճի մասին։ Տեսեք, նաև եղել է 500 միլիոն առաջարկը, բայց պահանջարկը եղել է 2 միլիարդ։ Այսինքն դա նշանակում է, որ վստահում են, որ ռիսկայինության առումով է երկիրը շատ ավելի իր ավելի քիչ ռիսկային է դարձել, դրա մասին խոսում են նաև Fitch-ի Moody's-ի կողմից։ Moody's-ի վերջին գնահատական, երբ որ նա մեկ կարգ ցույց նաև ռիսկայինության առումով բարձրացրեց դեպի լավ, որ դեպի լավ կողմ Հայաստանի վարկանիշը, այսինքն սրանք խոսում են նրա մասին, որ ներդրողները հաստատ կգան, որտեղ ներդրողների մոտ վերաբերմունք այլ է։ Իրանք նայում են այդպիսի թվեր, իրանք հետաքրքրում է շահութաբերություն եւ իհարկե երկրում կայունություն։ Հիմա եթե այդ ամենը չտեսնեն կգա։ Ես համոզված եմ, որ դա լինելու է։ Մենք խոսեցինք այդպես ստացվեց ներդրումներից, հետո մի փոքր խոսք բացվեց Ամուսարի մասին։ Ամուսարի դեպքում հասկանալի է, որ բավական մեծ քանակով ներդրողներ հետևում են շատ ուշադիր, թե ինչ է կատարվում Ամուսարի շուրջ։ Տեսեք, մենք ունենք դատարանի որոշում, որով պարտադրվում էր բացել դեպի հանգտանող։ Մենք ունենք վարչապետի հայտնի ելույթը, որտեղ ինքը, եթե չեմ սխալվում, 10 անգամ խնդրեց բացել այդ ճանապարհները, եւ ունենք process, որը կանգնած է։ Հիմա դա արդյոք չի խրտնեցնում, հա, այդ բառով ասեմ, չի խրտնեցնում պոտենցիալ ներդրողներին։ Ինչու՞ արումով, այո։ Ինչու արումով, այո։ Առավելևս եթե այդպեսի բարձր մակարդակով եւ դիմում է եղել եւ կա որոշում, բայց ելնելով իրավիճակի յուրահատկությունից, կներեք, որ այդպես եմ ասում, որովհետև տնտեսագիտության մեջ այդպիսի տերմիններ չկա, սա ավելի շատ քաղաքականություն է։ Երբ որ շատ զգայուն է հասարակությունը նմանատիպ հարցերի հետ կապված, ոսկե վերաբերում է Ամուսարին, տեսեք, ինքը նույն վարչապետը մի քանի անգամ անդրադառնալով հիմա նորից հանձնարարական է տվել մեկ անգամ եւս ամեն ինչ ցույց է։ Ինչքանով օրինականության շրջանակներում եղել այդ թույլտվությունները, որտեվ նախկին իշխանություններից ամեն ինչ սпасել էր, ինչքանով է շրջակա միջավայրի գնահատականները տվել, մասնագիտացված, ինչքանով են դրանք ճիշտ կամ սխալ։ Եվ հիմա այդ ուսումնասիրությունները գնում են, ես համոզված եմ, որ ամբողջական պատկերը պարզնելու դեպքում վարչապետը, կառավարությունը, իր թիմը հնարավորություն կունենան դիմելու ազգաբնակչության այն շրջանակներին, ովքեր շատ ակտիվ են, ովքեր դժգոհ են բացելուց, ովքեր խնդիրներ ունեն, եւ բոլորի հարցերը քննարկելուց հետո լուծումը կլինի։ Եթե բոլոր դեպքերում այսպեսին է, սա էլի, բայց ներդրողներին հույս է տալիս, որ այս իշխանության ներկայությունները բոլոր դեպքերում
իրենք լուրջ են վերաբերում ամեն ինչին, այսինքն կարող են ասել, գիտեք, իշքա չի բացվելու է վերջ։ Գիտեք, մենք եկեք փակում ենք ու վերջ։ Այդ կա չէ, այդպիսի բաներ։ Հա, իհարկե։ Մենք տեսել ենք, ականատեսել ենք եղել։ Բայց հիմա Նիկոլ Փաշինյանը այդ ճանապարհ ընտրում, եւ ես գտնում եմ, որ ճիշտ ճանապարհ ընտրում։ Ի վերջո մի կարևորագույն խնդիր կա, որ նախկինում երբևիցե հաշվի չառնել Հյուսիսային Պողոտանի հետ դրա ապացույցը։ Մեր իշխանությունները նախկին քաղաքացուն իրենց քաղաքացուն երբևիցե գոյությունը, հանգամանքը, տեսակետը հաշվի չեն առել։ Այսօրվա իշխանությունը համար դա կարևորագույն արժեք է։ Եվ որոշումները կայացնելուց նաև միջերես բնապահպանական բոլոր այդպիսի ծրագրերի ժամանակ այդտեղ կա, չէ՞։ Ոնց էր կոչվում հարակից բնակավայրերի, հա, համայնքների կարծիքը, հա, իրենց տեսակետները հաշվի առնել, այսինքն շահագրգիռ մարդիկ են, ովքեր որ իսկապես պատկերավոր ասած տեղական հանրակրթվեի ինստիտուտ։ Այսպեսի հիմա ի վերջո օրենքով նախատեսված է եղել, բայց երբևիցե ոչ մի անգամ մինչ այս դեպքերը հաշվի չի առնում է։ Որոշել են մի հատ Զորբա այգեր հայտնվելը, հանձնես չգիտեմ ինչ որ մեծահարուստի իր հաստավիս թիկնապահներով եւ մարդկանց նույնիսկ ունեցվածքը ջարդելով, շրելով, մարդկանց հանգամանքներ հաշվի չառնելով շահագործել են եւ արդյունքում շատ տխուր դեպքեր են ունեցել։ Այս դեպքում ամենայն դեպս կառավարության համբերությունը ես գնահատում եմ։ Կարող է տնտեսական առումով մենք որոշակի խնդիրներ ենք ունենում, ինչպես դուք ասեք, ներդրումների, բայց համեմատելի չեն։ Այն հիմա ինչ որ կա եւ այն գնում ինչ որ կարելի է դաստանալ, ասենք եթե ուժ կիրառեր կամ այլ ճանապարհներ ընտրել։ Եվ մինչև մեր զրույցի եզրափակումը մի հարց տամ, երբ ենք լավ ապրելու։ Ես կարծում եմ, մենք սկսում ենք լավ ապրել, համոզված եմ, որովհետեւ լավ ապրելու չափանիշը ինձ համար ազատ լինելն է իմ գործողությունների մեջ եւ հնարավորությունները, որ ինձ տրված է, որը ես ստացել եմ, նորից վերագտել եմ, որը ես կորցրել էի 20 տարի առաջ։ Այն ժամանակ, երբ որ ինձ ձերկեցին տարբեր հնարավորություններից եւ տեղաշարժվելու եւ խոսելու եւ ընտրելու, հիմա ես այդ հնարավորությունները ունեմ եւ այդ հնարավորություններից օգտվելու հնարավորություններ իմն է։ Այս ինչքանով կարող եմ այդ հնարավորություններից օգտվել։ Եվ ես ձեզ ասեմ, պետք է գնահատել այսօրվա իրավիճակը։ Այն ազատությունը, որ մեզ տրված է, պետք է գնահատել։ Այդ ազատությունը միջերես ոչ թե տրված է, այլ այդ ազատությունը մենք ենք ձեռք բերել։ Սա շատ կարևոր է։ Այդ ազատությունը մենք ձեռք ենք բերել մեր հետևողական քաղաքական եւ ոչ քաղաքական պայքարի արդյունքում, որը ի վերջո ձևակերպվեց 2018 թվականի ապրիլին։ Եվ սա շատ կարևոր է։ Եվ երբ որ 90-ականներին մենք անկախություն ստացանք եւ ոնց որ թե ժողովրդավարությունը մեզ համար պրոբլեմ չեր ներկայացնում, մենք ավելի շատ կենտրոնացած էինք տնտեսական բարեփոխումների վրա։ Ոնց որ դեմոկրատական կամ ժողովրդավարական բարեփոխումները արդեն կայացած էին, այդ ինստիտուտները կային, մենք հանգիստ էինք։ Բայց հետո պարզվեց, որ այդ ինստիտուտները կորցեցին, ու այդ ինստիտուտները վերականգնելն է դժվար։ Այսինքն նորից ժողովրդավարական ինստիտուտներ ունենալը եւ այդ ինստիտուտները աշխատացնելը շատ ավելի բարդ են հիմա, քան թե տնտեսականը։ Հիմա մեզ այդ հնարավորությունը տվել է, եկեք օգտվենք։ Այսինքն խոսենք եր, գործենք եր, բողոքենք եր, բայց մի բաներ կա այս ամեն ինչի մեջ։ Այս ազատության մյուս կողմը կա։ Այս ազատության մյուս կողմը պատասխանատությունն է։ Մենք նաև պատասխանատվություն զգանք մեր ինքներս, մեր համար, մեր գործողությունների համար։ Այս խնդիրն է, որ շատ դեպքերում, երբ որ ասում են ազատ եւ պատասխանատու ապրեք, շատ դեպքերում ասում են՝ գիտեք, իշքա թող պետությունը մեր հարցերը լուծի։ Հենց ես չեմ ասում, որ պետությունը իմ հարցերը լուծի։ Ես ասում եմ, պետությունը անեն ինչ որ պիտի անի եւ պատասխանատվություն կրի դրա համար, որ չի արել կամ արել է։ Ես էլ նույն ձևով։ Ի վերջո պետությունը մենք ենք։ Շատ կարեւոր բան ասեցիք։ Այս զգացողությունն է, որ մեզ մեջ սպանել են։ Այս զգացողությունն է, որ մենք պետք է վերականգնենք եւ դրանից հետո մեր քաղաքը մաքուր կլինի, մեր մուտքը մաքուր կլինի, մեր տնտեսությունը օրինակելի կլինի, մեր բանակը ամենահզորը ու լավը կլինի, մեր կրթությունը իսկապես կրթություն կլինի, մեր գիտությունը իսկապես գիտություն կլինի, եւ մենք կարող ենք ավելի այլ արժեքների մտածել, ասի մտածել, որը կոչվում է համաշխարհային քաղաքակրթության մեջ մեր տեղը գտնելն ու մեր արժեքը տալը։ Դա կլինի համախառն ներքին արդյունքով արտահայտված 001 թե 003 կարևոր չի։ Կարևորը մենք կարողանանք իսկապես մեր այդ արժեքը աշխարհին տալ։ Աշխարհի քաղաքակրթության մեջ մեր արժեքով մի քիչ ավելացնել այդ քաղաքակրթության մակարդակը։ Այսինքն դուք այստեղ հիշեմ, հա, նախկին վարչապետերից մեկը, երբ ասեց Հայաստանը այնքան թույլ տնտեսություն ունի, այնքան մասնակից չի համաշխարհային զարգացումների, որ տնտեսական ճգնաժամը Հայաստանի կողքով կանցնի։
հիշում եք։ Հա, հիշում եմ շատ լավ։ Դա բաց թողում։ Դա պետք չի։ Ես կարծում եմ, որ դա բաց թողում է եղել, որովհետև ես համոզված եմ, որ կարդացած մարդիկ, այսինքն ուսումնասիրած գիրք, այդ երկրների փորձ բոլորն շատ լավ հասկանում են, որ այսօրվա նաև գլոբալացված աշխարհում հնարավոր չի, որ մենք որևիցե մի բանի կողքից անցնենք։ Մի բացի դա երկրորդը, ինչի չդառնանք մաս, ինչի չդառնանք մասնակից, իմ ասածը նաև դա է։ Ինչի՞ մեր այսօրվա հնարավորությունը, նույնիսկ եթե ունենա դնենք թույլ։ Այդ թույլն էլ օգտագործենք։ Այդ թույլի մեջ ուժեղ կողմեր կան։ Միգուցե ուժեղ կողմերը մենք ենք, որպես հայ, որպես քաղաքացիներ։ Միգուցե այդ ուժեղ կողմը մեր աշխարհագրական դիրքն է, կամ միգուցե այդ ուժեղ դիրքն է, որ մենք ներկայացված ենք աշխարհում որպես էլի մարդիկ։ Միշտ հեշտ է, երբ որ ոչինչ չես ուզում անել։ Իսկ եթե ուզում ես ինչ-որ բան անել, թույլն ու ուժեղը կարևոր չեն։ Կարևորը որ ցանկություն լինի։ Իսկ ցանկությունը այսօր կա։ Շատ շնորհակալություն, պարոն Խաչատրյան։ Շնորհակալություն հրավերի համար։ Եվ գրքի, եւ բովանդակալի ծրույցի համար։ Իսկ ես հիշեցնեմ, որ մեր հյուրներ տնտեսագետ Վահագն Խաչատրյանը։ Կհանդիպենք ամեն օր 7:30-ին։